Այսօրվա ժամը 08:30-ի դրությամբ արդենից Հանրապետությունում կազմվել է 286 արձանագրություն և ընդհանուր առմամբ բերման է ենթարկվել 60 քաղաքացի, որոնց նկատմամբ նույնպես տարածքային ստորաբաժանումներում կազմվել են նմանատիպ արձանագրություններ։ Բացի այդ, 685 տրանսպորտային միջոցներ երթևեկել են 2-ից ավել ուղևորով, այսինքն վարորդը ներառյալ, որոնց զգուշացվել է, իսկ 9 ուղևորափոխադրող տրանսպորտային միջոցի վարորդի նկատմամբ ավել նստատեղերով ուղևորներ ունենալու համար կազմվել են վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ համապատասխան հոդվածներով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր այն հայրենակիցներից, ովքեր պահպանում են սահմանված արտակարգ ռեժիմը, և կրկին ուզում եմ ներողություն խնդրել մեր հայրենակիցներից այս անհարմարությունների համար, բայց այս ամեն ինչը արվում են իրենց և մեր ընդհանուր ժողովրդի հանրության, քաղաքացիների անվտանգության համար։